<body> ուշ քեշեր հայր հարգելի հետևորդներ հատուկ հիմա կոճով եմ դիմում ձեզ երևի բոլորը տեղյակ եղաք որ մի քանի ժամ առաջ նորից կրակոցներ եղան 3 այզին որը զոփել սામանի ուզում եմ ձեզ իրական տեղեկացնել ինչ են անում սામանի հետ երկրի թուրք կամ ռուսի թուրքի տակ մտած իշխանությունները ինչպես նաև ընդդիմությունն էլ հետը, քանի որ ես բոլորին համարում եմ հայազգի դավաճան, 32 տարամեջ իշխանության եղած եւ նրանց մանկլակպիկներով ոչ է այսօր մեծ ու փոքր մարդկանցով, ովքեր իրենց ամենսածի սանե համար դուրս են գալիս մի բառ ասելու, որ իրեն շամպայն է ստանան գնան ներս։ Ուրեմն սામաններից, սա ինձ հավաստի լուր են ասել, սામաններից տղամները անձամ, որ ջերմուկի մոտ թուրքերը Եկել են առաջ այնքան, ինչքան իրանք նախորոք պայմանավորված են եղել այս տրուկների հետ իհարկե, որոնք գտնում են ռուս ջհուտ թուրքի ծերքի տակ։ Եվ կանգնած են այնտեղ, որը հայկական դիկերից բավական հեռու է, շատ հեռու է։ Այնտեղ ընդհանրապես նրանք հիմա կատարում են շինարական տեխնիկական աշխատանքներ, որտեղ ընդհանրապես զինվոր ճունեն գաննած են միայն բանվորներ, մի քանի տեխնիկացի էլ է աշխատում են դիշեր գնում կամ մնում են մի օդի թե՞ չէ։ Հայաստանի պաշտպանության նախարարություն կոչված թուրքական ստահակ կառույցը, որը ենթարկվում է իևս երկրի թուրք ղեկավարին, չի թույլատրում հայկական նույնիսկ զինվորները կամ աշխարհասորը առաջ գնան Ջերմուկի վերևի դիրքը վերցնել։ Այսինքն ինչա կատարվում։ Սրանք խაფելով, ցույց տալով, վայ գրավեցին եւ այդ մենք մեղք չունենք։ Իրականում Նիկոլ Փաշինյանը իր տերերի հետ կազմակերպում են հայաց դժարթը կրկին անգամ ու թուրքը նույնիսկ այնքան չի եկել, ինչքան իրենք են ասում։ Այդ եկա ստեղը, որտեղ հիմա շինարարություն են անում Ջերմիկի վերևը։ Այդտեղ, այ հենց այդտեղ թուրք այդ զինվոր չկա կանգնած ու հայերին է չի թողում առաջ գնան։ Դիսկերն էլ դատարկ։ Ես ասում եմ ամենայն ազնվությամբ տեղեկությունը տվել են Դիրքի Մարտիկ, ասում են, ինչ չա կատարվում։ Ու ասում եմ, որ եթե թեկոս առավոտը թուրքերը լստեն, այս 10 ցորա է դիրքերը դատարկա։ Եթե հիմա էս դիդեմ թուրքերը նայում են, ասելու են լցեն։ Բայց էս ուրիշ տարբերակ ճունեի, որ բոլորի դիմի ճնշում գործադրեի կանընդհատ քիվարդկեք, էս ուղարկեք քիսվեք, որ Մարտիկ տեսնեն, ինչ են անում երկրի հետ։ Եվ երկրորդը նույնը անում են, ասում են Եղեգնածորի խաչիկի կողմից պայմանավորված, այսինքն որ Նիկոլը հիմա ձե զեկ, զգձեքումա ԱՄՆ-ի հետ եկող Զենքի ցանկացած պայմանագրի գործողություն զուտ այն պայմանով որ ինքը գոհացնի Պուտինին, որ գլուխը չուտեն։ Էն որ ես էստա միշտ ասում եմ Նիկոլը հիմա խաղումա զուտ իր ոչնչություն ոչլոտ անձը փրկելու համար։ Շատ մարդիկ լսում եք, քինոյիպես ու հա լավ, խնդրում եմ լուրջ վերաբերվեք, արձագանքեք, թե Հայաստանում թե ցույցի ձևով ավաղառով դուրս գալու, թե ընդհանուր ձևով հարգելիներես, թե իրար կիսվելով, սա իրականության դիրքից մարդիկ հատուկ տեղեկություն են տվել, որ այդպիսի բանա կատարվում հիմա։ Ինչիա թուրքը գտնվում, մի քանի կիլոմետր հեռու, ընդամենը մի քանի բանվորով դիրքը դատարկա ու թույլա տրում են ինքը այնտեղ շինարարություն անի եթե դիռքերը դատարկա լերի սարի գլուխը դատարկա ինչի այ այդ հարցին Թոմիա թե ինչ ասեմ հայոց պատմության մեջ նմանագին անարժան խումբ ճանաչող հայկական զինվորականությունը եւ պաշտպանական նախարարությունը։ Իհարկե չհաշված 1% որոնք իրականում տղային մնացած բոլորի համար ես ասել եմ միշտ ու կրկնելու եմ գալու եմ Հայաստանում կառավարության 32 տարվա եւ նրանց ոչխարների համար բոլոր նրանց այդ 150.000 նրանց տակմտածների համար յուբկայի ցեղ տնեմ ու բավական լավա ծախելու։ Որովհետեւ նրանք իրավունք չունեն տղամարդու շալվար հագնելու սխայտ արակությունա ժողովուրդ ջան խայտարակություն մարդը դիջքի ցանգում ասմա ադրբեջանցու դիջքերում զինվոր չկա իբր այդոր գրավել են այդ դիրքը այդ դիրքը դատարկամենք չենք թողում գնանք կանգնեն կանգնացրել են մի քանի հայկական զինվորների postcss-ը մի քիչ լ աշխարհասոր դե իարքի չի մասը ինչ որ դե ինչքան կանգնացրել են ասմեն այդ առանց չգնանք Ասまあ այնտեղ նայում ենք շինայությունը, մարդ չկա, մի քանի հատ բամվորա նայում նայու ենք, ստուգում ենք, հենց այնպես են չենք ասում, զինվոր ընդհանրապես չկա, դիտակետ ոչինչ չկա։ Ասまあ ավտոյով ճանապարհ ենք բաց, ասまあ այտիքան ենք մենք անցել։ Այտիքան ենք մենք արժը ծրկվել, որ բամվորը պիտի կանգնի, մենք չկրակենք հրամանատարը չխփեն։ Կամ բամվորը հրամանն տենք կատարում բամվորին, չի անել ուղարկի, լավ, չխփել էլ։ Կամ գերի չվերցնեն էլ, քան գերի ունենք։ Ժողովուրդ, հիշեք, այս վիճակին եթե զայնել չհելավ, չկարողացաք դուսկա կամ ամեն տեղով քիսվել բարձրաձայնել, նույն իրավիճակին, ինչպես տարիքես առաջ հիասում ծիծաղում էինք, վիրավորում էինք ինձ, ապուշապուշ բաներ ապուշ, էինք գրում, որ ասում էին՝ պատրաստվեք Երևան օպերայի վրա թուրքական դրոշ տեսնելու, տեսնու՞մ եք։ Ջերմուկի վրա արդեն չեք կարողանում մնալ ջերմուկը, ջերմուկը դատարկք։ ժերմու Apt, կտում, ես պանիկա չեմ գծում, ես ընդհանրակա սա ասում եմ, որ բարծած այն եք դուրս եկեք, որ այդ դիռքը, որ թուրքը ոչինչ չունի դեռ սարկած, այդ դիռքը ու չի էլ եկել, թող սիմվորը գնա կանգնի։ Այլ entrank չկա, մարդիկ դիմում են նախարարությանը, նախարարություն ասում է, տենցա պետք է, դա ճիշտ է։ Ես Զենքի քանակի մնացածի մասին չեմ ասել, որ դա շատ ված տեղեկությունա, եթե ես ասեմ, կյանքում այդպիսի բաներ չեմ ասի։ Բայց եթե դա լինում է բաստեքստով ինֆորմացիա տալ Թուրքիան, ճիշտ է, գլխավոր Թուրքն ստացա Երևանում, գլխավոր 4 Թուրքը Երևանում էին նստած, իրենց 150.000 Թուրքաստանի սփյուռակումներով, չհաշված ဂျուդ Իսրայելական բանաթի կանանցով, չհաշված մանավաճար մի mass ընտրողներով, որ լրագողներով, որ 5 դրոպե մեկ, մեկը մեկի հետ նկարված քծումա, իրան լրագողը հայտարարում է, սիրակ հանձնային, իրա հանզնակապչունի տղա է թե աղջիկ, քազիտակ կնում են բոլորը։ Աբշելու բաներ եմ ասում, հազիվ եմ զսպում ապելը, ժողովուրդ ջան, բայց իրականությունն է։ Ես էլ եմ կրկնում, եթե որևէ մեկը փորձում է մենակ Երևանը փրկի կամ Երևանի կենտրոնը, նանքան որ ես Նիկոլին գրել էի, Նիկոլի այն մի հատ ապուշիկ ունի, Տարոն Չախոյան, դա էի պատասխանել էր։ Ինչ էք պրովոկացիա անում, ցանց ուղիղ Տարի ու Կես առաջ գրել էի։ Կպաշտմանեք Չարբախի կամ Շենգավիթի մետրոյից Էսկոմ տարածքը Ձեր նման տականկները գրել էր։ Ինչու եք պանիկա գցում։ Երկու բառ լի իրան ասացի։ Հիմա նույնն էսա։ Հիմա արդեն իրականություն եմ ասում։ Կպաշտմանեք փոքր կենտրոնը միայն մեծագույն դեպքում։ Խայտառակություն։ Սենս բան ո՞նց կարող լինի Թուրքի դիրքը։ Թուրքը դիրքերը թող է գնացել, այս զինվորը չի գնում կանգնի, որտեղ պաշտպանության նախարարը չի թող։ Դրա համար ինչա պահանջվում։ Բարձրաձայնեք, ճիսվեք, ասեք, դուրս եկեք, եթե հնարավոր է ցույցի նախարարներից պահանջեք, նախարարությունից, լրատվականներից, թող գնան, նայ ոչ մեկին չենթոն թե այն կոմը թուրք է։ Գնացեք աշխարհազորայիններին հատուկ հակած գլխակերտով գնացեք մոտեցեք, տեսեք թուրքա թե չէ։ Ոչ թե գրզոյի քաζί նման, որ ախբորը կողղելած երեսվան գնացလာ, բանոм կանգնումա ներողություն։ Գնում կանգնումա Ոնիչասեմ՝ թղեկը տաուշից ասում են նոր էստեղից է նկարում տաուշից նկարում է թե նկան, դե Գորիսում ամեն ինչ խաղացի այդ զebi ան ան ինքնասեր այլասերված մարդկանցով շրջապատված պետություն մեզ պետք չի Հիմաինչ սրան նիկոլ է նիկոլայը հիմի ձգձգում են իրենց տականկներով, մարնավաճառներով, Թուրքարաբատներով, որ հասնեն Երևան, ասեն դե Երևանն է, մի քիչ առաջ լավ հետ գնացեք, հա, այս ձևով ամերիկան գա, Պուտինի վերջին հրամաններն են կատարում Ժհուտ բոլշևիկի։ Թե Էրդողանի տակը մտած Իրան ց հրամաններն են կատարում, Ալիևի տակը մտած Հասկանում եք, չէ՞, ելի եմ ասում։ Ես որ միշտ ասում եմ, ամեն ինչ ուրիշի վրա գցել չի կարելի։ Մենք պիտի սկսենք մեզնից, բայց միևնույն ժամանակ մնանք հայ ու իրար վստահող, ոչ թե սա աս նման տականք ու դավաճան, որ տաներ երեքին սպանում են, 5 ժամը 1 սպանում են ու ասում են սենց էլ եք հավ։ Ես տյանքում չեմ չարախնդում ոնց որ մյուս վայ իրենց կոչած սրանը կոմից եւ այլն վիրավորանքներ, ժողովուրդ բիտի անպայման ոթքի կանգնի իշխանությունից մաքսիմումը տեսեք նա դուրս եկած ցույցի խառնվելեն իրար իշխանությունը կոնկրետ հիմա ժողրդին ամբողջությամբ մոլորեցնում է ամեն ինչով ամերիկային այնքանա ձգձգելու ամերիկայի եկածը ոչ էլ իր ուզածը զանգեզուրա ինչ որ այա տա ու ինքը արդեն փախտի ինքը այնքանա ձգձգելու է սպահը այնքան ասես տաքից խաղալու ոչ էլ փախտնի Այս խոսքս կհիշեք, եթե մենք չկանգնենք տեղում։ Եթե մենք օր առ առ չկանգնեցնենք այդ այդ այլա սերված այդ սիֆիլիստին, որ բոլոր կանգնած ամբիոնի մոտ քոսնաց հետևնա քորում, ամբողջ աշխարհը Գերմանիա ծիծաղում է, ես դա չեմ էլ մռանում, որ Մերկելինoverline բարևելուց հետո է քորեցoverline բարևեց։ Էդի մեր երկրի լրփի վարչապետնա, ուրիշ բան չեմ ուզում ասը։ Էդպեսի մարդ իրավունք չունի դա ամբպես երկրը եկեն լինի։ Եթե իրականությունը այսա գնացեք տեսեք, կանգնեցրեք։ կա Հիմի էլ եմ, եմ ասում, այս ելույթիցս հետո թուրքերը չբռնան վրաս մցնեն։ Զորքը ասի տեսեք, այնա զորք կա, սուտ են ասում։ Մարդիկ դիջից ասում են, մի քանի օրա բարձաձայնել են, պաշտպանության նախարարությունը զի՞նչ է անում ջերմուկի դեպքերից հետո։ Հիմա թուրքական զորքերը ոնց որ պայմանավորված եկել են, այնքան ի՞նչքան իրաց թողել։ Այդտեղ կանգնել են, ոչ առաջ են գնացել, ոչ էլ այդ տղեկին է ծախա, ժամին ձորքերին ասել են՝ դուք չկրակեք էս չանեք։ Մարդիկ խնդրում են օկնական զորք, զորամասերին չի տրվել դուք ասեք մոբիլիզ համար մեկ տագնապ չի հայտարարվել։ Մոտիկ զորամասերին տագնապը հայտարարվել ծերի համար ուրիշ տեղերին, որը քաղաքների մոտիկա, որ իմանան, ահա, տեսեք, տագնապ են հայտարարել։ Բա Մա, մարդ, որը Եկաբ իշխանության ճի նա ես ասում առաջ եմ առաջորդանից ես ասել եմ ով այն դինք ի՞նչ ասես գրեց ամբողջ ազգը ես հիշում եմ ամբողջ ազգը նույնիսկ բարեկամներ ամեն ամոտիկ ի՞նչ ասես գրում էին բայց հիմա լրիվ փոխվել են բայց ու՞մ է պետք ավել լավ է ես սուտը լեինձ ի՞նչ ասես գրեն իմ մասոն ասացի դիմաց Նիկոլին մասոնական շուն Ես թող ըլնեի սուտ խոսան, թող Հայաստան ու Արցախը լինեին, ես մեն այս սուտ խոսան, Թոնիսոն ու Նիկոլը չներ մասոնական շուն, քան թե ես դուրս կամ ճիշտ խոսան, բայց Նիկոլը լինի մասոնական շուն։ Լի ջուտ բոլշևիկյան ռուսական շունն է, Ալիևի առի, տակի աբրակն է, լինի եսին Էրդողանի տակի աբրակ։ Զայիմ համար անանթուն էլի։ Իմենակ ինքը չի, իր ամբողջ թմով Թվում ու իրենց բարեկամներով, ընկերներով, որոնք վերջին արցյունքում դուրս են գալի Հայաստանի 32 տարվա իշխանություն, դրանք բոլորն նույն մարդիկ են։ Ու հատի դենքնենա փոխվում։ Թե տականկությամբ, թե պավազկով, թե այլแอսերվացությամբ, թե միուսով, մեկը մեկին արժան։ Այս հատ դրա մראל հարաբերական իբր անդոր են տալիս, 4 հոկով հավակվել են։ Ինչ անենք, իբր դուրս են գալիս դուր Նիկոլի դեմ, դուրսzagալեն գերեզմանից մեռելնա խոսում Լևոնը, որ մեռնելու ժամանակ եկել է Ջուդի ապրանքը զրոյական կարկավիճակով, որ իրան նախագահության ընտանձք ոչ մեկ չէր հարգում, ասել եմ։ Շանտեղ չէին դնում, սկի վանոն ու վազգենը շանտեղ չէին դնում։ Կանչուներք ոչ մեկ չէր գալիս։ Այդ տականչից եկավ հաջորդ քոչարյանը, որին Արցախից արցախցիները վտարեցին, վազգենի ձերքով բերեցին, հետո վազգենի գլուխը կերան։ Դրանից հետո եկավ իրանց մյուս նարկաման Սերժու ու Սերժենը բերեց Բոլոր իրար հետ ստեղծել էին արդեն ժամանակին այս ապրանքին, որը մշակեցին ու դրեցին ղեկավար։ Հիմա փոխանակ նստել սերիալ եւ այլն լավ առաջադրանք անենք ժողովուրդ։ Կապ չունի որ ժամնա ու մոտ գալիս է բարձրացնել, խնդրում եմ քիսվեք։ Դիրքերում Ադրբեջանի գրաված դիրքերից մի մասում ադրբեջանցի զինվոր ընդհանրապես չկա մաշփանցան նախարությունը հրաམ་ չի տալիս այս ինվորը մտնին։ Թող հังար սուտ, մուտիլովկաներ, թե թե հատուկ պահված է, հատուկ գործողություններ չանեն։ Այնտեղ կանգնած տղաները, կամավորները, ոչ մեկ հաստատ Պապիկյան Սուրեն կամ նրա այդ ղզիքանման շարունակություններ, կամ սուտ գեներալներ ասֆալտի, որ եկել է կամբողջ Արցախը հանձնի հիմա այլ Հայաստանն է փորձում հանձնել որ դες ինչու չեն գնդակարը ոչ էլ այսօր մի հատ գեներալու գնդապետ չկա, կախարան դուս եկած հրապարակում գնդակարված զարմանել լյուրեն։ Պատերազմը ապարտվել են եմ, բոլոր շտավիպետերը պիտի գնդակարված լինեն, չի դես ինչի չկա։ Մեկը չկա։ Գնդակարված մարդ չկա, պատասխանատու չկա, դեպուտատ չկա։ Այլասերնաց խոսացողին գլխից կրակող չկա, ոչ մեկ չկա։ Թուրքի լամուկ Աղազարյան Հովիկ ասում է 18-ից հետո տղեն քունը չի պետությանն, ոսանանք կտանեմ կսpanեմ, այսինքն մեկը չի ելնում գլխից խփի։ Բայց փողոցում նա տարա ասես, «Արա, ախպերն ովա, ելենք դանակով խփենք իրար»։ Այդտենց ամմակարդակ, այսինքն հայի դեմ հայը արյուց, թուրքի դեմ པարկած հավ։ Եթե էդ հոկեբանության եք, ես էթե հոկեբանությամբ չեմ ապրել ու իմնա շատ քիչ մարդ։ Եթե ուզում եք այտենց ապրենք, դուք ապրեք։ Ես ասել եմ, մեննակ եմ անամ երկրագնդիտեմ, ես մեննակս հայ եմ։ Եթե չեք ուզում, ուրեմն բարի եղեք բարձացայնեք ու այդ հարցը գոնելուցում ստանա։ Էսքանով ավարտում եմ։ Էս դես գիշերից անց ելույթը։ Տեսնենք առավոտը ինչա པարս։